ուշադիր եղեք, դա շատ կարևոր բան է ասում, ոչ իրավաբանների համար, հատկապես եթե խնդիր լինի կպարզաբանեմ։ Ուրեմն տեսեք, պարզվում է, որ սպանությունների փաստերով քրեական գործեր հարուցել են միայն 2005 քրեական գործի հարուցման մասին է խոսքը։ Միայն 2009 թվականի գարնանը ՀՀ քրեական օրենսգրքում կատարված փոփոխություններից ու լրացումներից հետո, երբ որ վերախմբագրվեցին 300-225, նաև 104 հոդվածի երկրորդ մասը։ Միայն դրանից հետո, եւ 104 հոդվածի երկրորդ մասում կատարվեց մի լրացում, դա 11 կետն է, որով պատասխանատվություն է սահմանվում զանգվածային անկարգությունների մասնակիցների կողմից սպանություններ կատարելու համար։ Ուրեմն, այս փաստաթղթում այդ որոշումը բնականաբար չկա, այդ որոշումը նաև մեզ տրամադրված չի, տրամադրված չի նաև սպանվածների, ուրեմն իրավահաջորդների, ներկայացուցիչներին, որոնք բողոքարկում էին թե ՀԿՍ անգործությունը, թե գլխավոր դատախազության և հիմա ասել են Եվրոպական դատարան, բայց այս ձևակերպումներից հետևում է սարսափելի մի բան, սիրելի ընկերներ, որ սպանության փաստերով քրեական գործերը հարուցված են 104 հոդվածի երկրորդ մասի 11 կետով, որը նշանակում է, որ սպանություն կատարողները զանգվածային անկարգության մասնակիցներն են։ Ոչ իրավաբանների համար ասեմ, ոչ ոստիկանը, ոչ զինծառայողը, ոչ որևէ ուրեմն այդ ուժային կառույցների ներկայացուցիչ չի կարող դիտարկվել որպես զանգվածային անկարգության մասնակից։ Հիմա մենք ո՞նց ենք ուզում, որ այս հատուկ հնչական ծառայությունը, այս գլխավոր դատախազությունը, այս սպանությունները բացահայտի, եթե քրեական գործի գործ հարուցելու որոշման մեջ արդեն որոշված է, արդեն թելադրված է, որ սպանությունները կատարել են այս զանգվածային ու այդ ցուցարարները, կոպիտ եմ ասում, սա է նշվում, սա աննախադեպ հայտարարություն է, ամոթ է մեզ, մենք էլ իբր թե ժողովրդավարական երկիր ենք, իբր թե օրին մեր սահմանադրությունը գերակա արժեք է, հայտարարություն է, ուսրանից հետո ցույց տալ, իմիտացիաներ անել, թե մենք ուզում ենք սպանություն բացահայտել, կամ մարտի 1 բացահայտել։